Դուք հրապարակեցիք լիքը թվեր։ Ես հիմա էկրանի այն կողմից շարքային քաղաքացի եմ։ Մեկ էլ լսեցի բաց ծառայությունում 1.5 տարի է դառնում։ Մեկ էլ լսեցի շարքայինը ուսումնական զորամասից հետո 100,000 է ստանում։ Մեկ էլ լսեցի, որ 1,200,000 ծառայությունն ավարտելուց հետո է ստանում, որը չկա, ոչ մի բան չկա։ Փոխնախարարներ են նստած։ Պաշտպանության նախարարությունը պատրաստ է ծառայությունը դարձնել 1.5 տարի։ Բայց հա, ասածս ինչ է, պարոն Սարգսյան, քաղաքացին այնքան թվեր լսեց, այնքան սիրուն թվեր, որոնք ձեր նախագծում չկա։ Հարցս, եկեք բարոյական կողմի վրա։ Ես ունեմ երկու որդի։ Ճկռալով այդ 24 միլիոն էր, չէ՞ դարձնում։ Ճկռալով մի հատ 24 միլիոն տվեցի։ Մի տղուս ծառայությունից ազատեցի։ Ծառայությունից ազատում են էլի, բան չեն անում։ Լավ, այն մյուս տղուս, այդ 24 միլիոնը չեմ կարողանալու տալ։ Ընտանիքի մեջ երկու որդիների ծնողի նկատմամբ վերաբերմունքը եւ երկու որդիների միջև հարաբերությունը, ես դեռ չեմ ասում օտար քաղաքացիների, երբ որ ասենք ուսումնական զորամասում կան 3 ծառայող, մեկի պապան տվել է 24 միլիոն, մի ամիս է ծառայում, մեկի պապան տվել է 20 միլիոն, 18 միլիոն, 4 ամիս է ծառայում, այն մեկի պապան չի կարացել տա ու 24 ամիս պետք է ծառայի։ Դուք պատկերացնում եք զորամասում այդ 3 զինվորի փոխհարաբերությունը։ Այդ բարոյական առումով։ Դուք ասում եք 2000 քաղաքացի կօգտվի օրենքից։ Պաշտպանության նախարարության առաջարկով կարող է 4 քաղաքացի օգտվի։ Որտեղ պաշտպանության նախարարությունը ինչ է ասում։ Ասում է, ամեն զորակոչից առաջ քվոտա եմ սահմանում։ Բայց այդտեղ էլ անորոշություն կա։ Երբ որ Սուրեն Պապիկյանին ասում են, որ քվոտա է սահմանում, ո՞նց են որոշելու, որ ձեր քվոտայով մենակ այսքանը կարող են ազատվել, դա ասում է, ով առաջինը վճարեց, կարող է վիճականության, մինչև հիմա այդ, հա? Հա, կամ 7 քար խաղան։ 2000 թիվը ոնց է հիմնավորված։ Մի հարց էլ, երբ որ համաձայն եմ ձեր առաջարկի հետ, կրկնակի փորձաքննություն, բայց ամբողջական փաստ պետք է լինի։ Դից ու կրկնակի փորձաքննության պարզվում է, որ բժշկական տեղեկանքները կեղծ են։ Քրեական օրենսգրքում փոփոխություն նախատեսվում է, որ այդ կեղծ նախկինի տեղեկանքների համար կրեն պատասխանատվություն։ Մի քիչ շատ եղավ հարցերը։ Կարևոր եզրահանգումների կողքով անցանք, բայց հարցը կոնկրետ։ Բարոյականը հասկացանք։ Այս 2000 թվի ակունքը որտեղից է, որտեղ լրիվ ուրիշ տարբերակ առաջարկում պաշտպանության նախարարությունը։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Նախ սկսեմ վերջի հարցից, Գործընկերները շատ հարց ունեն, դրա համար շատ սկսեմ վերջի հարցից, պարոն Մանուկյան, այսօր էլ մեր